Հինարությունների համար լիքը գործ բանապետ մասնագետապետ այս մարդու համար գործ մերատե մեխանիզատոր է մերատե մեխանիզատոր լավ մնա այսքան գործ պարոն Քաշինյան գոնե տարին մի անգամ արի մհատ ձեզի հույսասիրենք ինչ անեն գախպեր ասեք գիտեք ինչ կանեմ Գիտեմ, ձեր ժամանակ, ձեր ժամանակը չիներում, շաբաթը մի անգամ կգամ, բայց հաճելի է շատ։ Հաճելի է։ Մանավանդ որ sense գործը տեսնում։ Առավել է։ Ես ասեցի, մի հատ էլ պետք է ասեցի։